Ընդեղ են դոլմայի տարատեսակներ՝ մասրապուր, սիսեռով, սպանախով, ձավարով, մշոշը ոսպով կամ ցորենով։ Սետրակ Մամուլյանի առաջարկով սրանք մեծ պահքի կերակուրներից են, որոնք ազմում են ազգային 120 կերակուրների 80 եւ ավելի վայրի բույսերից պատրաստվող կերակրատեսակները։ Մամուլյանի կարծիքով գարնան բնակլիմայական պայմանները կենսաբանորեն թելադրում են օրգանիզմին ընտրել բուսական սնունդը։ Եվ եթե հավատալիքի մասով մարդն անտեղյակ լինի, միևնույնն է, իր օրգանիզմը կենթանականին բնականորեն ձգտի։ Որպես մանկական ուտես նա առաջարկեց ածիկը, որը համարվում է բացառիկ օգտակար բուսական սննդատեսակ։ Որպես մանկական սնունդ ածիկը բացառիկ երևույթ է։ Ոնց է պատրաստվում։ Ծլեցված ցորենից։ Ծլեցված ցորենի ընձյուղները, այսինքն ոչ արևտեսած, բայց դա պիտի ստվերում լինի, աղում են կամ ջարդում նրա քաղցր հյութի վրա ամբողջահատիկ ցորենի ալուր են եփում եւ դա որպես մանկական սնունդ անփոխարինելի է։ Առհասարակ անդրադառնալով հայկական խոհանոցին Սետրակ Մամուլյանը նշեց, որ ի տարբերություն մեր հարևան երկրների Հայաստանը ունի ամրագրված ազգային խոհանոց եւ իրենց կազմակերպությունը դրա ձևավորման ուղղված զարգացման ռազմավարական ծրագիր է նախաձեռնել, որը կլինի նաեւ ՊԱՍ-ի դպրոցական սպորտային սննդի մասին։ Առայժմ մենք պետականորեն ամրագրված ազգային խոհանոց չունենք։ Մենք դեռ չունենք ընդհանրապես պետականորեն որևէ բաղադրատոմս, որևէ բաղադրատոմսի հեղինակ պետությունը չի հանդիսանում։ Մամուլյանը ցավով արձանագրեց այն փաստը, որ մեր հասարակությունը տեղեկացված չի հայկական ազգային խոհանոցից եւ տարիներ շարունակ մեր խոհանոցը հավաքվել է միայն մաղալի շուրջը։ Շատ ցավով պիտի նշեմ, որ մեր ժողովրդին քյավաբից ու խորովածից կտրելը շատ մեծ աշխատանքներ է պահանջում, շատ։ Խոսելով այլ երկրների պահքի խոհանոցի մասին, Մամուլյանն ասաց, որ կախված պետության բնակլիմայական պայմաններից, կացուցաձևից եւ հավատալիքներից կերակուրները կարող են տարբերվել։ Գոհար Համբարձումյան, Արամ Միքայելյան, Երկիրն Այսօր։